Դրանից հետո, որ արդեն մեր հարաբերությունները լարված էր, Ամանդ Հովսեփյանի հայրիկը մահացավ, ես չկարողացա գալ, որտեղ հոգեպես չէի կարողանալ, իրան ուղարկեցի, Հովսեփյանը ես ինքս գնացի, ուղարկեցի, եկավ, հետ վերադարձավ Հայաստանից, արդեն ցած մի ուժ ձևի փոխված, որ ես ամեն ինչ այդտեղ շատ վատ փախել եմ Հայաստանից, խաբել եմ եւ այլն, այդպես։ Այսինքն իրա այդ ձեր խոսակցության նպատակը ո՞րն էր, որ հիշոր եզրեր գտնենք, հա։ Ենք միշտ ասում են, ես էր գտնենք երկու ընկերների մեջ ամոթ հարաբերությունները, դզենք մի բան անենք, վերջացնենք, որ նորմալ լինի։ Եվ հարաբերությունները, եթե ամեն ինչը ժամանակ կանցնի, երեխեքը կմեծանան, փոշմանեն իրանց արածների համար։ Բնականաբար, որպես հարազատ մարդ ուզում էր, միայն ինքը չէ, լիքը շատ էլ էին։ Ինձ հարազատ մարդիկ ուզում էին անպայման հենց անեն, որ հարաբերությունները լավ ուներ, հետ բերեինք այդ ամեն ինչը, այդ գումարային, այդ մնացած հարցերը մի կողմ դնեինք, բնականաբար Ավագ Հովսեփյանը համաձայն չէր, իրան պետք էր, որ ես ոչ մի բան չունենայի, միշտ աշխատեի երերի։ Մինչ ես գործի, այսպես ասեմ, վարույթի նախաձեռնումը, գործի հարությունը, այդ տարիների ինձին հետ է կիսվելու եք ասել, որ Ավագ Հովսեփյան հետ նման, ունենք ձեռնարկատ իրական գործնեության հետ զարգում։ Ուրեմն իմացել, որովհետև մեզով շրջապատել է, իմացել է, որովհետև ինձ եթե ամեն շաբաթ չէ, ամիսը մի անգամ առաջարկություն էին անում, որ բիզնես անենք իրար հետ, ասել եմ, ես ոչ մեկ հետ բիզնես չեմ անում, իմ բիզնես պարտները Ավագ Հովսեփյանն է, ու ես իրան չունեմ իրանից, բացի ոչ մեկ հետ գործ անում, ով որ մեր հետ չփում է, բոլորն են գիտեն, կոնկրետ իմ հետ։ Նախորդ դատական լիստի ընթացքում հարցակցության ժամանակ նաև ասել էիք, որ հնարավոր Ավագ Հովսեփյանի տրեքն են զանգած լինեն բիզնեսի հետ կապված, զանգեր կատարած լինեն եւ այլն։ Ինձ ասեք, օրինակ, տվյալներ ունենք, որ Ավագ Հովսեփյանի տրեքներից որը մեկը ճանաչի Ռոբերտ Նազարյանին, Արամ Հարությունյանին, Անդրանիկ Մանուկյանին, Հովիկ Ադրամյանին կամ նրանց հետ զրուցած լինի բիզնես գործունեության հետ կապված ինչ-որ պրոբլեմների լուծի եւ այլն եւ այլն։ Այնպիսի տվյալ ունեցեք այդտեղ, որ ես չի թվում, որ այդպես բան կարող է լինել, որովհետև այդ անուններ ու մանուներ, որ տալիս եք, այդ մարդիկ շատ անհասանելի էին և այդքան հեշտ չէր այդ մարդկանց հետ հանդիպելը։ Մի կողմից գործի բնույթով շատ զբաղված էին, երևի թե չէ, աստղ չէր կարող լինել այդպես բան գործ։ Իհարկե, զանգելուց հետո կարող են գնային ինչ-որ հարցեր քննարկեին։ Ում զանգելուց հետո։ Ավագ Հովսեփյանը պետք է զանգի, որ գնա։ Բով ուրիշ ոնց կարելի ասել կառավարության ղեկավարին կամ ասենք շատ մեկալ զբաղված Պաշտոնյանի զանգին ասել, ուզում դամ հանդիպեմ ձեր գործում եմ, բիզնեսում եմ, որոք հետ։ Այն դուք այդպիսի տվյալ ունեք, որ Ավագ Հովսեփյանը զանգել է։ Չգիտեմ, ոնց կարամ ես իմանալ։ Ինքը երբեք ձեզ այդպիսի բան ասել։ Ես ինչ խնդրել եմ, ինքն արել է, զանգացել եմ, ես գնացել եմ, հանդիպել եմ, բայց թե ոնց ասեք, սպասեք, փաստացին դատան եմ հիշում, որ այդ պատասխանը հնչել է, որ իմ մոտից չի զանգել ու ես փաստացի, քանի որ գործ է եղել, կարծում եմ, որ զանգել է դրա համար այդ ճիշտ է։ Իմ բանը հիմա եմ ասում։ Իսկ
Իսկ ես համատեղ բիզնես գործունեության ընթացքում ստացված եկամուտներից վարկեր մարվել են այդ ընկերության։ Իհարկե։ Եվ վարկեր եմ արվել, եւ ինչ որ պետք է արել։ Ես եմ արել, առանց քաշկանդվելու, առանց հարցնելու, եւ միշտ ինքը խրախուսել, ասել, թեմա չկա, ինչ անես, ճիշտ ես անում։ Այդպեսեք, երբ որ չկա երրորդ մարդը, որին ես պետք է ասեի, արել եմ, լավ եմ արել, թե վատ եմ արել։ Տեսեք, դուք նախորդ դատական ընթացքում նախորդ նիստի ժամանակին ասացիք, որ ստացված օգուտից բյուրականի առանձնատան համար եւ այլն գումարներ ուղղվել են, բայց բացի այդ գումարներ ուղղվելուց, երբ որ այդ գումարից ստացված բիզնես գործունեության գումարից վար կամ արվում, դա օգուտ է Ավան Մոսեյանին, թե չէ, որ վարկն է մարվում։ Իմաստը շատ կներ է գրված, չեմ ասում այդ հարցը։ Ընդհանրապես բիզնես ինչ է, բիզնես անում ես, աշխատեցիր, արեցիր, վերջը, եկար, հասար մի արդյունքի, զրոն դրեցիր մի կողմ, տակը մի բան մնաց, արդեն գիտես ուր ես օգտվել։ Այ վարկը ինչի համար է գերծում։ Վարկը վերցնում է ես կառուցելու, վարկը կարող է վերցնել տուրբին գեներատոր բերեի Չինաստանից, վարկը կարող է վերցնել, պետք էր այդ պահին շինարարության ինչ որ մի բան փակասել, պետք է անեի, կարող է դրա համար օգտագործել։ Լրիվ իմ կարծիքով, այսինքն այդ վարկ մարելն էլ չէր օգուտ, որ վերջում մնում էր այդ կապիտալը։ Բայց ի՞նչ է դա։ Առանց վարկի ոչ մեկս էլ ես այնտեղ գումարներ չունեի առանց վարկի ոնց է դա։ Այդ ու նախաքննության ընթացքում քննիչին հարցաքննության ժամանակ նաև ներկայացրել եք փաստաթղթեր, որտեղ որոշակի ծախսերի վերաբերյալ ես չեմ ներկայացրել, դրանք նայել են կոմպյուտերով կազմակերպության հարկային բաներից հանել են, տեսել են, ես ոչ մի չեմ ներկայացրել։ Ձեր դուք գրառումներով փաստաթղթեր չի եղել, որ տակ իմ հաշվապահությունից են վերցրել, ասենք հաշվապահության կանչերը վերցրել, ես ոչ մի գրառում բան տեսման չեմ կարող, ոնց ինչ է իրանք հարկային դաշտ, հարկայինից են դուրս արել կոմպյուտերները, այդ ծախտա չէ արդի դերներ։ Հանը էլ գիտեն ես ինչ ման։ Ես ոչ մի թուղթ բան չեմ կարել։ Էլ եմ ասում, ես ոչ բողոքել եմ, ես բողոքել եմ իմ գեսի հետ կապված, որ անարդարություն է եղել, ու այդ բողոքը մինչև էլ գնալ է, քանի ես սարել։ Մինչև որ ես այդ գեսը իմը չլինի։ Օջախ շինանութի բանութի երեմ ճանաչում եք։ Իհարկե ճանաչելություններ։ Շատ նորմալ։ Այն ժամանակ նորմալ հարաբերություններ էր։ Իսկ ինքը հիմա չեմ շփվել, երեք տարի ավելի շատ։ Ինքը Ավան Մոսեյանի հետ ինչ հարաբերություններ։ Ոնց որ մնացած բոլորից ցում անգերություն, ընկել էր։ Իսկ այդ բյուրականի առանձնական կառուցման ժամանակ ինքը շինանութ ուղարկում էր, թե չէ։ Իհարկե ուղարկում էր։ Իսկ դրա դիմաց դուք գումար տվել եք իրան, թե չէ։ Որոշ լիքը բաների համար տվել եմ, կարող ինչ որ բաներ եմ ուղարկել իր կողմից կամ առանձին ինչ որ թվաբանությունները ես չգիտեմ։ Բայց առուտի բաժինը ես բոլորի գումարը տվել եմ։